հիմնական թողարկումն է տաղավարում աշխատում է Տաթևիկ Ավետիսյանի բարի երեկո, որվա կարևոր իրադարձությունների նախաբար։ Ինչքան փող է հատկացվել, խորհրդարանը շարունակել է պետական բյուջեի նախագծի քննարկումները։ Ինչու է ձգձգվում Սերժ Սարգսյանին բնակարանով ապահովելու հարցը, և արդյոք դատավորները զանգեր ստանում են իշխանությունից։ Արցախի հակամարտության կարգավորման գործում կարևոր է փող վստահության մթնոլորտի պահպանումը։ Մինսկի խմբի համանախագահներն ամփոփել են տարածաշրջանային այցը։ Ադրբեջանը ցանկանում է ահաբեկչին ու հանցագործին փոխանակել հասարակ քաղաքացիների հետ։ Հայկական կողմի արձագանքը Բաքվի հայտարարությանը։ Բնակարանաշինության ծրագրի մեկնարկ Արցախում Ստեփանակերտը 2 նոր թաղամաս կունենա։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է թմրամիջոցների մաքսանենգությամբ զբաղվող հերթական հանցավոր խումբը։ Նորամուծություններ քնչական կոմիտեում։ Ժամանակակից սարքավորումների շնորհիվ կկրճատվի արգրաված համակարգիչների տեղեկությունը ներբեռնելու ժամանակահատվածը, կբացառվի տեղեկության արտահոսքը։ Փոխել Զվարթնոց օդանավակայանի անունը թե ոչ, ինչ հանգուցալուծում կստանա հանրության շրջանում դժգոհության մեծ ալիք բարձրացրած հարցը։ Հնագիտական պեղումներ Քաշաթաղի շրջանում, հայտնաբերվել է նախաքրիստոնեական շրջանի ամրոց։ Թրամփի վարչակազմը վերադարձնում է Իրանի դեմ ամենակոշտ պատժամիջոցները, թիրախում երկրի ֆինանսական և էներգետիկ ոլորտներն են։ Բնական աղետներն Իտալիայից չեն հեռանում, պատ եղանակի պատճառով Սիցիլիա և Սարդինիա կղզիներում վտանգի ամենաբարձր մակարդակ է հայտարարվել, կայծակի հարվածից մահացել է զբոսաշրջիկ։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել մանրամասն։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովները համատեղ նիստերում շարունակում են քննարկել 2019 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Հանրապետության նախագահի, վարչապետի, ազգային ժողովի, արտադատության նախարարության և պետական այլ գերատեսչությունների ղեկավարները կամ նրանց տեղակալները այսօր ներկայացրել են իրենց ոլորտներին հաջորդ տարի հատկացվելիք ծախսերը, նաև պատասխանել պատգամավորների հարցերին։ Մանրամասները տեսանյութում։ Այսօր բյուջետային քննարկման հերթը պետական գերատեսչությունների աշխատակազմներին էր, որոնք ևս 2019 թվականին առաջին անգամ կստանան ծրագրային ֆինանսավորում։ Բյուջեի 10.86 դասիչով նախատեսվում է 2,689,570 դրամ գյուղական ենթակառուցվածքների վերականգնում և զարգացում, այդպես է նշված։ Արդյոք ծախսիների մեջ նշված չափը և ուղղությունը նախատեսված է խթանելու ծայրահեղ աղքատ տարածքների զարգացմանը։ Ուղիղ կորելացիա նախատեսված ծրագրերի և աղքատության կրճատման միջև չեք կարող գտնել։ Մենք այսօր դեռևս չունենք 2017 թվի համար աղքատության ցուցանիշները հրապարակված։ 2019 թվականին Հանրապետության նախագահի աշխատակազմի բյուջեն 741 միլիոն դրամով պակաս է լինելու։ Շնորհիվ նաև նախկինում Սերժ Սարգսյանին սպասարկած Airbus օթանավի նախագահի աշխատակազմից հանման և վարչապետի աշխատակազմի հաշվեկշիռ տեղափոխվելու։ Պակասեցվում է թե դրա պահպանման և գործողումների համար գործողումներում նախատեսված դրա մոտ 200 միլիոն դրամ գումարը։ Ունենք նվազեցումներ տրանսպորտային նյութերի մասով, նվազեցել են տրանսպորտային միջոցների վարելիքի հատկացման չափականակները։ Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Գևորգ Կոստանյանը տարակուսեց նախագահի աշխատակազմի ղեկավար Էմիլ Տարասյանի ներկայացրած այն թվերից, համաձայն որոնց նախագահի աշխատակազմը նախատեսում է 19,000 մարդու զրկել քաղաքացիությունից, իսկ 25 մարդու տալ քաղաքացիություն։ Սա պարզվեց թյուրիմացություն էր։ Էմիլ Տարասյանը նախագահի աշխատակազմի ղեկավար է նշանակվել 3 նախկինում տեղակալներ։ 25 քաղաքացու շնորհում 20,000-ի դադարեցում աբսուրդ է։ Միա դե հիմա ասեք ճիշտ ո՞նն է։ Ճիշտը հակառակն է, այսինքն քաղաքացիության շնորհում ենք այս տարի արդեն 18,000-ի մոտ թիվ ունենք, 20,000-ի դինամիկան դա այս տարվա հաստացի տվյալների վրա հիմնված է։ Եվ քաղաքացիության դադարեցումն է լինում շատ քիչ, որը պայմանավորված է այլ քաղաքացիություն ունենալու հանգամանքով հիմնականում։ Հետևաբար այս թվերը միանշանակ թուրիմացաբար են, սա տեղերի փոփոխություն պետք է տեղի ունենա։ Շատ լավ։ Արտարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանն իր ղեկավարած նախարարության ֆինանսական պահանջարկը համարում է ավելին, քան մյուս տարվա հատկացվելիք բյուջետային միջոցներն են, քանի որ 2018 և 2019 թվականների բյուջեները գրեթե նույնն են։ Վարչապետի աշխատակազմը փողի հատկացումից չի դժգոհում։ Ավելի քան բավարար է, ասում է վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը։ Ավելին, շուտով կառավարությունը հանդես կգա առաջարկությամբ, ըստ որի պետական համակարգին ծառայող ավտոպարկը զգալիորեն կկրճատվի։ Բյուջետային քննարկումները խորհրդարանում կշարունակվեն նաև հաջորդ շաբաթ։ Արոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Պետական գերատեսչությունների ղեկավարներն իրենց ոլորտի բյուջետային հատկացումները ներկայացնելուց հետո պատասխանել են լրագրողների հարցերին։ Այն մասին, թե ինչու է ձգձգվում Սերժ Սարգսյանին բնակարանով ապահովելու հարցը, արդյոք դատավորները զանգեր ստանում են իշխանությունից և ազգային ժողովի արտահերտ ընտրությունը կլինի քաղաքական թե ապակաղաքական, կպատմի Արոն Հայրապետյանը։ Հոկտեմբերի 31-ին Նիկոլ Փաշինյանի հարևանությամբ տեղակայված կառավարական առանձնատնից ըստ մամուլի հրապարակումների Ձորախբյուրում գտնվող իր փեսայի առանձնատուն տեղափոխված Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի բնակարանի հարցը մնում է չլուծված։ Խնդիրը վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանի խոսքով օրենքի դաշտում է, քանի որ պետությունը կրում է պաշտոնաթող նախագահին բնակարանով ապահովելու պոզիտիվ պարտականություն։ Կառավարությունը 2 անգամ հստակ պատասխան է ստացել Սերժ Սարգսյանի գրասենյակից առաջարկված բնակարաններից հրաժարվելու վերաբերյալ։ Երկուսն էլ եղել են անվտանգության նկատառումներից ելնելով։ Կամ մենք որևէ բնակարան կամ առանձնատուն ենք գնում և թույլ ենք տալիս նրանց այդ հնարավորությունը, որպեսզի օգտագործեն այդ տունը, կամ պաշտոնական մերժում ենք ստանում, հրաժարում, այսինքն բնակարանից, որի հիման վրա, որ արդեն պետությունը համարում է այդ պարտականությունը իրականացված։ Դատական դեպարտամենտի ղեկավար Կարեն Փոլադյանը հրաժարվում է մեկնաբանել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, թե Հայաստանում այլևս իշխանությունը դատավորներին չի զանգում։ Ինչո՞ւ զանգեր եղել են դատավորներին։ Ես նման տեղեկատվության չեմ տիրապետում։ Ապրիլի 12-ի որոշման մեջ բարձրագույն դատական խորհրդի հստակ նշված է, որ եթե որևէ զանգ կամ որևէ միջամտություն լինում է դատավորի գործունեությանը, դատավորը պարտավոր է ուղիղ այդ մասին հանձնել բարձրագույն դատական խորհրդին։ Բարձրագույն դատական խորհրդի 7 ամսյա գործունեության ընթացքում որևէ նման հանձնք չի հնչեցվել։ Եվ հետևաբար այս ամենից կարող եմ հետևություն անել, որ որևէ դատավորի որևէ զանգ կամ որևէ միջամտություն չի եղել։ Արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը անդրադառնալով համաներումից հետո սովորաբար նկատվող հանցավորության աճի մտավախություններին ասաց, այո, այդպիսի փորձ եղել է։ Չի բացառվում նաև, որ Հայաստանում բարձրանա հանցավորության մակարդակը, բայց դա պարտադիր պայման չի, կամ այն չափով, ինչ չափով որ նախկիններում եղել է, պարտադիր չի, որ հենց այդ չափով լինի բարձրացում։ Այստեղ բնականաբար բոլորս անելիք ունենք, որպեսզի դա տեղի չունենա։ Ռեյտինգային ընտրակարգով խորհրդարանի առաջիկա ընտրությունը, ըստ Արտակ Զեյնալյանի, կարող է լինել և քաղաքական, և ապակաղաքական։ Մենք ցանկանում ենք բոլորս, որպեսզի լինի այն քաղաքական ընտրություն։ Բնականաբար կառավարությունը, բնականաբար ոստիկանությունը ամեն ինչ անելու են, որպեսզի անօրինականություններ չլինեն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը կարծում է, որ գործող ընտրական օրենսգիրքը հնարավորություն է տալիս լիարժեք ծավալով կազմակերպել ընտրությունները։ Ինչպիսի ընտրակարգ ընտրվի, դա լինի համամասնական, դա լինի մեծամասնական և այլն, դա բացառապես քաղաքական ուրեմն ուժերի կողմից ընդունվելիք որոշում է, որովհետև մեծ հաշվով, թե ինչպիսի ընտրակարգ կլինի, դա պետք է ամրագրված լինի ընտրական օրենսգրքում։ Այսօր գործող ընտրական օրենսգրքում ամրագրված է այն ընտրակարգը, որն ամրագրված է, դրան համապատասխան հանձնաժողովը պետք է իրականացնի ընտրությունների կազմակերպումն ու անցկացումը։ Արձագանքելով հարցին, թե դժվար չէ արդյոք ընտրության գնալ այն իշխանության հետ, որը նախկինում իրեն անվանում էր ընտրակեղծարար և թմանկարիչ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն ասաց. Այս պահին, ինչպես և նախկինում, հանձնաժողովը օրենսգրքի պահանջներին լիակատար համապատասխան իրականացնում է ընտրական գործընթացի կազմակերպումը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Մինսկի խմբի համանախագահներն ամփոփել են տարածաշրջանային այցը։ Իգոր Պոպովը, Ստեֆան Վիսկոնտին և Անդրու Շոֆերը հայտնել են, որ այցի հիմնական նպատակը սեպտեմբերին Դուշանբեում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպման արդյունքների մասին քննարկումներ, ինչպես նաև Արցախի հակամարտության կարգավորման հաջորդ քայլերի ուրվագծումը։ Երևանում և Բաքվում համանախագահների հետ հանդիպումների ընթացքում երկու երկրների ղեկավարները հաստատել են, որ Դուշանբեում լարվածությունը թույլատրելու իրենց հանձնարարությունից հետո լարվածության մակարդակը առաջնագծում նկատելիորեն նվազել է։ Համանախագահները հավելյալ մանրամասներ են իմացել Դուշանբեի պայմանավորվածությունների ներառյալ հաղորդակցության ուղիղ կապի հաստատման մասին։ Նրանք ողջունել են կողմերին կառուցողական քայլեր իրականացնելու համար, նշել, որ հակամարտության կարգավորման գործում կարևոր է փոխվստահության մթնոլորտի պահպանումը։ Հայտարարության մեջ նաև նշվում է, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները պայմանավորվել են հանդիպել մինչև տարեվերջ։
Այժմ վերջին օրերին ակտիվորեն քննարկվող խնդրի մասին։ Ադրբեջանը ցանկանում է Ահաբեկչին ու հանցագործին փոխանակել հասարակ քաղաքացիների հետ, որոնց պարտավոր է վերադարձնել հայկական կողմին։ Այս երկրի վերջերս արված հայտարարությունը հենց այդ մասին է վկայում։ Պաշտոնական Ստեփանակերտն արդեն շանտաժ է որակել Բաքվի առաջարկությունը գերիներին և ձերբակալվածներին բոլորին բոլորի հետ սկզբունքով փոխանակելու վերաբերյալ։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արձրուն Հովանիսյանն էլ հայտարարել է. Եթե Հայաստանում գետ 1 ռազմագերի լիներ, ապա հայկական կողմը ռազմագերիներին փոխանակելու պատրաստակամություն կհայտներ։ Այս և Արցախի բանակցային գործընթացին վերաբերող վերջին զարգացումները Իզաբելա Հովանիսյանի տեսանյութում։ Ռազմագերիների մասին Ադրբեջանն առաջին անգամ չի խոսում։ Ռազմագերի փոխանակելը վերադարձնելը աշխարհում ընդունված պրակտիկա է։ Այլ հարց է, թե Ադրբեջանը ռազմագերի ում է անվանում։ Հարցի վերաբերյալ այս երկրի քաղաքականությունն ու հրապարակ նետված հայտարարությունները աբսուրդի ժանրից են։ Բոլորովին վերջերս Ադրբեջանը Հայաստանին առաջարկեց փոխանակել գերիներին և ձերբակալվածներին բոլորին բոլորի հետ սկզբունքով։ Հայկական կողմի արձագանքը չուշացավ։ Մի քանի 100 ռազմագերիներ, ես իմինչ ինչ-որ վաղուց լսում ենք այդ թնորքը, ու ամեն անգամ էլ պատասխանում ենք, որ եթե գետ 1 ռազմագերի լիներ հայկական կողմում, ապա հայկական կողմը ունի համապատասխան պատասխանատվություն քննարկելու այդ ամեն ինչը։ Այս հարցում Ադրբեջանը ահաբեկչական քաղաքականություն է վարում, ասում է Դավիթ Բաբայանը, նշելով, որ ռազմագերի բառով վերջինները պիտակավորում են հասարակ քաղաքացիներին, ովքեր այս կամ այն պատճառով հայտնվել են Ադրբեջանում։ Պիտակավորել են ռազմագերիներ, հակցրել են ռազմական, այսպես զգեստ, այն էլ Ադրբեջանում պատրաստված, սա սաղ երևում է, ասենք շոու է։ Այդ մարդկանց պիտակավորել են ռազմագերի, որը կոպիտ խախտում է միջազգային իրավունքի, նույնիսկ եթե ռազմագերին ընկնում է գերի, իրավունք չկա նրան, այսպես զգեստով, համազգեստով ցույց տան, առավել ևս պարտադրեն, որպեսզի այդ մարդիկ խոսեն իրենց հայրենիքի դեմ, այսինքն դրանով այդ մարդիկ դառնում են նաև դավաճան սեփական երկրում, հասկանում եք ինչպիսի անմարդկային քաղաքականություն են վարում։ Ադրբեջանում հիմա Հայաստանի 3 քաղաքացի է պահվում՝ Արսեն Բաղդասարյանը, Կարեն Ղազարյանը և Զավեն Կարապետյանը։ Հայկական կողմում էլ 2 ադրբեջանցի է պահվում՝ Շահբազ Գուլիևը և Դիլհամ Ասկերովը։ Նրանք ձերբակալվել են 2014 թվականին Արցախի տարածքում։ Ղարաբաղյան դատարանը Ասկերովին ՑՄ ազատազրկման է դատապարտել, իսկ Գուլիևին 22 տարվա ազատազրկման, մեղավոր ճանաչելով մի շարք ծանր հանցանքներում լրտեսության, պետական սահմանի ապօրինի հատման, ռազմամթերք կրելու առևանգման սպանության մեջ։ Նրանց մեղքը ապացուցրել է, հիմա նրանք կրում են իրենց պատիժը։ Այսինքն սրանով մենք ինչ է, պետք է Ահաբեկչին և հանցագործին փոխանակենք այսպես հասարակ քաղաքացիների հետ, որոնց առանց այն էլ Ադրբեջանը պարտավոր է վերադարձուներ, ուրեմն և այդպիսի վերաբերմունքի չարժանացներ։ Սրանով նրանք այսպես կոպտորեն խախտում են բարոյական նորմերը, միջազգային նորմերը։ Ինչ վերաբերում է Արցախի բանակցային գործընթացին, ապա հիմնախնդիրը դուրս չի մնացել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի և ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Թոմաս Գրեմինգերի հանդիպման օրակարգից։ Համատեղ ասուլիսում Սերգեյ Լավրովը մասնավորապես նշել էր, քանի դեռ Հայաստանում բուրն ներքաղաքական գործընթացները չեն ավարտվել, դժվար թե հնարավոր լինի քննարկել ճգնաժամից դուրս գալու հստակ տարբերակներ։ Ցանկացած երկրի, հատկապես հակամարտությունում գտնվող երկրի ներքին քաղաքականությունը իհարկե ազդում է, բայց դա չի նշանակում, որ անկայուն է կամ չգիտեմ, ուղղակի այդպես է։ Հիմա եթե ակտիվ քաղաքական շրջաններ, ընտրություններ են, բնական է, որ ամեն ինչ պետք է վերադասավորվի քաղաքական դաշտը։ 2019 թվականը նաև 20 թվականի լինելու են ընտրություններ Արցախում, խորհրդարանական և նախագահական։ ԵԱՀԿ գլխավոր քարտուղարն էլ հայտարարել էր, կողմերի համար կարևոր է աշխատել կառուցողական մթնոլորտում, ծայրահեղ անհրաժեշտ է, որպեսզի կողմերը գնան դժվար փոխզիջումների, որոնք անհրաժեշտ են երկարատև և համապարփակ խաղաղության համար, ինչպես է մեկնաբանում դիվանագետի հայտարարությունը պաշտոնական Ստեփանակերտը։ Շատ կարևոր է, որ նրանք օգտագործել են փոխզիջում, այլ ոչ թե զիջում բառը, եւ զիջումը լինում է միակողմանի, իսկ ամենադժվար այսպիսի քայլը լինելու է Ադրբեջանի համար, որտեղ Ադրբեջանը առհասարակ չի ուզում ոչ ճանաչի Արցախի այսպես անկախ պետականությունը, ոչ մեր իրավունքը անկախ պետություն ձևավորելու, ոչ այդ իրավունքի իրականացման փաստը։ Քանի դեռ Ադրբեջանը պատրաստ չէ կառուցողական քայլերի, որևէ առաջընթաց ակնկալել հնարավոր չէ, եզրափակեց Բաբայանը։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։
Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հոկտեմբերի 28-ից նոյեմբերի 3-ն կաց ժամանակահատվածում ադրբեջանական կողմը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 100 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է մոտ 800 կրակոց։ Ինչպես տեղեկացնում են Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից, պաշտպանության բանակի առաջապահ ազորամասերը խստորեն պահպանում են հրադադարի ռեժիմը և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Ստեփանակերտն ավելի քան 500 բնակարանով երկու նոր թաղամաս կունենա։ Մինչև տարեվերջ տարեցքների և նախագծերի պատրաստման աշխատանքները կավարտվեն, իսկ բուն շինարարական աշխատանքները մեկնարկելու են 2019 թվականին։ Ծրագրի շնորհիվ բնակարաններ կհատկացվեն սոցիալապես անապահով խավերի ներկայացուցիչներին և հիպոտեքային վարկավորման շրջանակում բնակարան ցանկացողներին։ Արցախից պատմում է իմ գործընկեր Մարինե Մկրտչյանը։ Բնակարանաշինական նոր ծրագրի մեկնարկն է դրվում։ Տարածքը, որտեղ արդեն հերթական օրն է աղմկում է ծանր տեխնիկան, ամիսներ անց դառնալու է Արցախի ամենամեծ շինհարթակներից մեկը։ Նախապատրաստական մաքրման աշխատանքներն են մեկնարկել։ Մեկնարկել ենք մեր ծրագիրը շինանյութերի նախկին կոմբինատի տարածքում, ինչպես տեսնում եք, արդեն քանդման աշխատանքները սկսվել են։ Ընդհանուր տարածքը մաքրում ենք, պատրաստում ենք, նախապատրաստում ենք տարածքը, շինարարական հրապարակը, շինհարթակը, հետագա արդեն կառուցապատումը սկսելու համար։ Գծագրեր, էսքիզներ, քաղաքաշինության նախարարի աշխատասեղանը ծանրաբերված է։ Արցախի մայրաքաղաքը երկու նոր թաղամաս կունենա։ Առաջինը մոտ 2.5 հեկտար մակերեսով կզբաղեցնի Ստեփանակերտի կենտրոնական փողոցներից մեկի հարագից տարածքը, ամբողջացնելով սպայական թաղամասի բարեկարգ տեսքը։ Այստեղ նախատեսում ենք հիմնականում ունենալ միջև 5 հարկ հարկայնությամբ բնակելի շենքեր, մոտավորապես 200-ից մինչև 250 բնակարաններով։ Երկրորդ տարածքը գտնվում է Տիգրան Մեծ Ալեք Մանուկյան Խաչմերուկի հարևանությամբ և մոտ 3.5 հեկտար մակերես է զբաղեցնում։ Խորհրդային տարիներին այստեղ լողավազան էր։ Դա նախկին, այսպես ասած, փրկարարծառայության տարածքն է և Ստեփանակերտ քաղաքի նախկին լողավազանի տարածքը։ Ռուսաստանաբնակ Մաքսիմ Աթայանցի ճարտարապետական արվեստանոցն է գծելու նախագիծը, այն ուրույն ոճով հետաքրքիր լուծումներով թաղամաս կլինի։ Այս փուլում մենք գտնվում ենք Աթայանցի հետ օնլայն կապի մեջ և ցանկացած իր այդ հատակագծման աշխատանքները միասին քննարկում ենք։ Ստեփանակերտի ընդհանուր դիմագծին հոգեհարազատ 5-8 հարկանի շենքերով թաղամասեր են կառուցվելու։ Բնակարանները առավել մատչելի պայմաններով կտրամադրվեն։ Մենք ունենալու ենք մինիմալ 500 բնակարանոց երկու թաղամաս, նորակառույց թաղամաս իր բոլոր հարմարություններով և հիմնականում 2-3 և 4 սենյականոց բնակարաններ։ Կառուցել էժան, բայց որակով հնարավոր է։ Շուկայականից անհամեմատ ցածր գներով տրամադրվող բնակարանները որակով կկառուցեն։ Հավաստիացումը քաղաքաշինության նախարարինն է։ Ընդհանուր առմամբ բոլոր հարմարավետ պայմանները ստեղծվելու են։ Երկու սենյականոցները մինչև ուրեմն 60 քառակուսի մետր, 3 սենյականոցները մինչև 80 և 4 սենյականոցները 95 քառակուսի մետր։ Մոտավոր ուրեմն մակերեսներից նշեցի։ Նախագծման աշխատանքները մինչև տարեվերջ կավարտվեն, շինարարությունը կմեկնարկի հին շինությունների ապամոնտաժումից անմիջապես հետո։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, Էպիկենտրոն, Արցախ։ Այժմ անցնող օրվա մյուս թեմաների մասին։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել և վնասազերծել է առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների մաքսանենգությամբ և Հայաստանի տարածքում իրացմամբ զբաղվող ևս մեկ հանցավոր խումբ։ Իրանի Իսլամական Հանրապետության 3 քաղաքացի Հայաստանում իրացնելու նպատակով հայ-իրանական սահմանի Մեղրի մաքսակետով մաքսանենգ եղանակով ներմուծել են առանձնապես խոշոր չափերի ափյոն տեսակի թմրամիջոց, որը հետագայում թաքցրել են Երևանում վարձակալած բնակարանում։ Հայաստանում մնացած երկու հանցակիցները, որոնք գտնվել են ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների օպերատիվ վերահսկողության ներքո, նոյեմբերի 2-ին Երևանում փորձել են իրացնել 1454 գրամ քաշով ափյոն տեսակի թմրամիջոց, սակայն խմբականակը փոխանցելու պահին բռնվել են։ Իրանի քաղաքացիներ ԷԿ-ն և ՀԲ-ն ձերբակալվել են, իսկ նրանց բնակության վայրերում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել է ևս 9 գրամ քաշով ափյոն տեսակի թմրամիջոց։ Նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում հանցավոր խմբին առնչակի մյուս անձանց ինքնությունը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ։
Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն այցելել է Արմավիր քրեակատարողական հիմնարկում գտնվող գործարար Սամվել Մայրապետյանին։ Այս մասին թերթ ԷՄ-ի հետ զրույցում տեղեկացրել է պաշտպանի աշխատակազմի հանրային կապերի բաժնի պետ Նունե Հովսեփյանը։ Պաշտպանն առանձնազրույց է ունեցել Սամվել Մայրապետյանի հետ։ Ուսումնասիրվել են պահման պայմանները, բուժօգնության և առողջական վիճակի վերաբերյալ փաստաթղթերը։ Սամվել Մայրապետյանը մասնավորապես նշել է, որ առողջական խնդիրների պատճառով ունի հատուկ սննդակարգի բժշկական մշտական հսկողության և խնամքի կարիք, ինչը քրեակատարողական հիմնարկի պայմաններում հնարավոր չէ ապահովել։ Բացի այդ, լինելով H2 հեռուստաընկերության գլխավոր տնօրենը, այս պահին ամբողջ ունեցվածքի վրա կալանք դնելու պատճառով չի կարողանում լրացուցիչ ֆինանսավորել հեռուստաընկերությունը, ինչը կարող է հանգեցնել նրա փակմանը։ Պաշտպանի աշխատակազմում սկսվել է քննարկման ընթացակարգ, օրենքով նախատեսված լիազորությունների շրջանակում անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու նպատակով։ Քնչական կոմիտեն ձեռք է բերել համակարգչային տեղեկության արգրավման և անվտանգության սարքավորումներ։ Բլոկիրատոր կոչվող սարքավորումը հնարավորություն է ընձեռում համակարգչի կամ կրիչի տիրոջն առանց ավելորդ անհարմարություններ պատճառելու կարճ ժամանակում ներբեռնել դրանց մեջ եղած ամբողջ տեղեկությունը։ Տարմեր չաբերի հատուկ պարկերն էլ բացառում են ինֆորմացիայի արտահոսքը և ներհոսքը։ Բլոկիրատորների կիրառումը կապահովի նախաքննությունը ողջամիտ ժամկետում ավարտելու սահմանադրական պահանջը։ Հանցագործությունները բացահայտելու քնչական կոմիտեի ձեռք բերած նոր սարքավորումների մասին իմ գործընկեր Արթուր Հակոբյանի պատրաստած տեսանյութում։ Այս սարքերը ունեն կոչվում են բլոկիրատորներ, նախատեսված է համակարգչային համակարգերի տեղեկատվությունը արգրավելու համար։ Այդ արգրավելու ընթացքում սարքավորումը թույլ է տալիս սարքացնել տեղեկատվությունը, որպիսի այն շահագործողի կողմից տեղեկատվության փոփոխություն չկատարվի, հնարավորություն չունենա արգրավողը, ինֆորմացիա արգրավողը տեղեկատվության վերաբերյալ որևէ փոփոխություն չկատարել։ Քնչական կոմիտեի ձեռք բերած բլոկիրատոր սարքը նախաքննության և դատաքննության ընթացքում բացառում է տեղեկություն ստանալու շահարկումը, նպաստելով փորձաքննության արդյունավետության բարձրացմանը։ Այն քննիչներին հնարավորություն է ընձեռելու նաև խուսափել ձեռք բերված ապացույցների անթույլատրելիության ճանաչման վտանգներից։ Սարքավորումները 3 տեսակի են և ունեն կիրառման լայն հնարավորություն։ Առաջինը նախատեսված է USB կրիչներով աշխատելու համար, USB կրիչի վրայի ինֆորմացիան ստանալու համար, երկրորդը SD քարտերով տարբեր տեսակի SD քարտերով կրիչների ինֆորմացիան վերցնելու, առաջնելու և վերցնելու համար, իսկ երրորդը արդեն համակարգչի կոչ սկավառակների, Winchester կոչվածների վրա արկա անտեղեկատվությունը ստանալու նպատակով։ Եթե նախկինում համակարգչային համակարգերի տեղեկությունը հետազոտելու անհրաժեշտություններ առաջանում, սարքավորումները արգրավում էին և արգրաված սարքավորումը տնօրինող անձը 6 ամիս զրկվում էր դրանք օգտագործելու հնարավորությունից։ Լինում էին դեպքեր, երբ փորձակնությունը տևում էր 1 տարի, խաթարելով և որոշակի անհարմարություն պատճառելով արգրաված համակարգչի սեփականատիրոջը կամ տվյալ ընկերությանն ու կազմակերպությանը։ Արմեն Մաթևոսյանը վստահեցնում է, բլոկիրատորի կիրառումը հնարավորություն կընձեռի արգրաված համակարգիչը վերադարձնել քաղաքացուն մի քանի օրվա ընթացքում։ Ավելի շատ պրակտիկայում կիրառում ես Winchester-ների հետ կապված ինֆորմացիան կոլոնավորել և ստանալու համար, այդ նախատեսված է նաև նրա համար, որպեսզի նվազագույն քիչ սահմանափակվի քրեական գործով մասնակիցների իրավունքը։ Առաջին հայացքից սովորական նոթբուքի պայուսակ հիշեցնող այս պարկերը քնչական կոմիտեի ձեռք բերած հաջորդ նորամուծությունն է։ Տարաները նախատեսված են անվտանգությունը ապահովելու համար, տարբեր չափերի տարաներ են, իրենց մեջ կրում են նաև մանր մետաղային կոնստրուկցիա, որը սահմանափակում է արտաքին ինֆորմացիայի հոսքը և հնարավորություն չի տալի հանցավորին դոստուպ ունենալ, ներգործել արգրաված համակարգչային տեխնիկայի, եթե ունի սմարթֆոն հեռախոսների, պլանշետների և նոթբուքերի վրա։ Պայուսակ կոնտեյներները պատրաստված են արտաքին ազդեցության խոչընդոտող խլացուցիչ տեխնոլոգիաներից, ինչը հնարավորություն է տալիս կոնտեյներներում գտնվող համակարգչային համակարգերը պաշտպանել արտաքին ազդեցությունից, դրանք մեկուսացվում են և դառնում անհասանելի արտաքին աշխարհի համար։ Համակարգչային տեխնիկայի գործադրման կատարված հանցագործությունների ժամանակ և հիմնականում հանցագործություն կատարած անձիկ լինում են այդ ոլորտում պրոֆեսիոնալ և կարողանում են տարածության վրա աշխատել
համակարգչային տեխնիկայի հետ։ Այդ առավելապես նախատեսված է այդպիսի դեպքերում կիրառելու համար։ Ձեռք բերված պայուսակ կոնտեյներներից մեկը հնարավորություն է տալիս բջջային հեռախոսների, պլանշետային և դյուրակիր համակարգիչների հիշողության կրիչի դեկոդավորված տվյալների տեղեկությունը տեղում մեկ այլ համակարգչային համակարգեր բեռնելու համար։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Արդյոք պետք է փոխել Զվարթնոտ օդանավակայանի անունը, հարցն արդեն մի քանի օր բուրըն կերպով քննարկվում է սոցիալական ցանցերում և մամուլում։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ Facebook-յան օգտատերերից մեկը առաջարկեց օդանավակայանը անվանակոչել մեծ անուն Շանսոնիեի անունով։ Շարլ Ազնավուրի անվան օդանավակայան ունենալու միտքը հակասություններ առաջացրեց հանրության մեծ մասի մոտ։ Ոմանք կարծում են, որ դա Շարլ Ազնավուրի հանդեպ հարգանքը արտահայտելու գեղեցիկ ժեստ է, մյուսներն էլ հակված են մտքին, թե անմտություն է։ Սկզբնաղբյուրից մինչև պատասխանատու կողմերի կարծիքները Այդա Կարապետյանն է լսել։ Օգտատեր Փենեսյանի Facebook-յան գրառումը շատ արագ տարածվեց, դարձավ լրատվական էջերի ամենակարդացվող նյութերից, ու արդեն մի քանի օր Facebook-յան հասարակությունը քննարկում է այն։ Օգտատերն առաջարկում էր անվանափոխել օդանավակայանը։ Նոր մասնաշենքը անվանափոխվի Շարլ Ազնավուրի անունով։ Ահա մտքի հեղինակը, Վրույր Փենեսյանն ասում է, գաղափարածնվել է ֆրանսիացի ընկերոջ հետ քննարկումների արդյունքում։ Խոստովանում է, գրառումը մեծ արձագանք է ստացել ու արժանացել հարյուրավոր օգտատերերի հավանությանը։ Անկեղծ ասած, չէի սպասում, որ այդքան մեծ դրական արձագանք կստանար, և իմ գրառումից րոպեներ հետո ես տեսա, որ գրառումը տեղ է գտնել Հայաստանի մի շարք լրատվական կայքերի գլխավոր էջերում, և լայն քննարկման առարկա է դարձել, և 3 օր շարունակ ինքը քննարկվում էր տարբեր պետական գերատեսչությունների նաև կողմից, և ուրախ եմ, որ արդեն քայլեր է արվել այդ ուղղությամբ։ Փենեսյանը վստահ է, այս քայլն էլ ավելի կխորացնի հայ-ֆրանսիական բարեկամությունն ու ավելի ճանաչելի կդարձնի Հայաստանը։ Շատերի համար, երբ որ իրանք լսեն հենց Շարլ Ազնավուրի անվանումը այդ օդանավակայանի, ասոցացվելու շատերը կան մարդիկ կան, որ կարող է չիմանան։ Իմանալով կարող է նորից լսեն Շարլ Ազնավուրին։ Շարլ Ազնավուրին մենք նորից կմեծարենք։ Գաղափարը, սակայն, միանշանակ չի ընդունվում, հասարակության մի մասի մոտ Զվարթնոցը բրենդ է, այն ճանաչված է աշխարհում, իսկ Ազնավուր մեծության հանդեպ հարգանքը միայն այս կերպ չի դրսևորվում։ Հուշարձանների պահպանության ենթահանձնաժողովի նախկին նախագահ Ժասմին Ասրյանն ասում է, անթույլատրելի է երկու արժեքները փոխարինել մեկը մյուսով։ Իրար հակադրել չի կարելի։ Իսկ ինչու համար Շարլ Ազնավուր։ Եկեք Վիլյամ Սարոյան դնեինք, եկեք Վիկտոր Համբարձումյան, Արամ Խաչատրյան, դնենք, փոխենք անվանումը, բնականաբար ոչ։ Ամեն ինչ իր տեղը ունի։ Տիկին Ասրյանը կարծում է, որ Զվարթնոցի հնարավոր անվանափոխության մասին նույնիսկ մտածել պետք չէ, պնդում է, խոսել հասարակության անունից ճիշտ չէ։ Ընկերներ, ես էլ եմ ժողովուրդ, իմ շրջապատն էլ է ժողովուրդի, մի մասնիկ ենք մենք, և գիտակ մասսան, ժողովուրդի մասնիկ ենք բոլորս, այդ ում անունից եք խոսում։ Կառավարությունը և մշակույթի նախարարությունը բազմաթիվ նամակներ է ստանում քաղաքացիների կողմից, բազմաթիվ, որ անհրաժեշտ է Զվարթնոց օդանավակայանը վերանվանել Շարլ Ազնավուրի անունով։ Եթե ասում է, այդ դեպքում մշակույթի նախարարությունը մեր ազգային մշակույթը արդեն ծրագրավորված պետք է ոչնչացնի։ Քաղավյացիայի նախկին նախագահը օդանավակայանն անվանափոխելու անհրաժեշտություն չի տեսնում, ասում է, Զվարթնոցը հեղինակավոր անուն է։ Բացի այդ, Ազնավուրի անունով կա հրապարակ, և հաշվի առնելով նրա դերասանական տաղանդը, օրինակ, կարելի է անվանափոխել հրապարակին հարակից կինոթատրոնը։ Եթե շատ են ուզում օդանավակայան անվանափոխել, ավելի լավ է Շիրակ օդանավակայան անվանափոխեն, որովհետև մենք գիտենք Շարլ Ազնավուրը ինչ մեծ աղետի գոտում, ինչ մեծ ավանդ ունեցել։ Ես դա եմ առաջարկելու, բայց ընդհանրապես են շուտափույթ առանց քննարկման, առանց բանի և անլուրջ Facebook-յան քննարկում, ես շատ անլուրջ եմ համարում։ Անվանափոխել օդանավակայանը, թե ոչ, այս է հարցը, որի պատասխանը ստանալու համար հանրային քննարկում է նախատեսվում։ Իսկ մինչև այդ փորձեցին պարզաբանում ստանալ մշակույթի նախարարությունից։ Այս կառույցում շատ մեծ դժվարությամբ համաձայնեցին խոսել խնդրի մասին, փոխարենն առաջարկում էին օգտվել իրենց մի քանի տողանոց պարզաբանումից։ Ի վերջո, Էպիկենտրոնի համառության շնորհիվ փոխնախարարը պատասխանեց բոլոր հարցերին։ Բացական եղել իր քննարկումը, երևի հարկ կլինի մի քիչ պարզաբանում մտցնեմ, թե ինչի հետ է կապված բացասական դիրքորոշումը։ Ուրեմն Զվարթնոց անունը օդանավակայանը ստացման պատմություն գոյություն ունի, որը հնարավոր չէր հաշվի չառնել։ Զվարթնոց օդանավակայանը սովետական միության ժամանակ Մոսկվայից հետո միակ միջազգային աեροպորտն էր։
Տիգրան Գալստյանն ասում է, սոցցանցերի քննարկումներին հետևում է բացասական ու դրական կարծիքներին եւս։ Որոշ մեկնաբանությունների հետ համաձայն է, իսկ քննադատությունները ճիշտ չի համարում։ Պնդում է, թե պետք է իրենք դեմ են, բայց օրենքով անվանափոխության լիազորությունը համայնքին է պատկանում։ Եթե համայնքա պատկան է հասարակական ուշնագրության օբյեկտը, նրա անվանափոխությունը կատարում է ավականին, այս դեպքում կարծում եմ տրանսպորտի նախարարությունը կամ քաղաքավարության կոմիտեն կարգավորում։ Հանրային քննարկումը նախատեսված է այս ամիս, մասնակցության հայտերն ընդունվում են մինչև նոյեմբերի 5-ը։ Տիգրան Գալստյանի փոխանցման արդեն 400 հոգի դիմել է, սակայն փոխնախարարն այդպես էլ հստակ պատասխան չտվեց, եթե այդ 400 հոգին կամ համանային դեպս մեծ մասը հավանություն տա անվանափոխության գաղափարին, արդյոք հասարակության շատ փոքր տոկոսի ձայնը որոշիչ կլինի։ Աիդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը ցավակցական հեռագիր է հղել հայ մեծ անուն ծանրամարտիկ Յուրի Վարդանյանի մահվան կապակցությամբ։ Նա բոլոր ժամանակների հայ մեծ ագույն ծանրամարտիկն է։ Հայկական սպորտի փառքը եւ նրա միջազգային հեղինակությունը անհնար է պատկերացնել առանց նրա, ասվում է ուղերձում։ Մեծ ցավով տեղեկացա հայ մեծանուն ծանրամարտիկ Յուրի Վարդանյանի մահվան մասին։ Յուրի Վարդանյանը բոլոր ժամանակների մեր ամենաշատ տիտղոսներ նվաճած մարզիկն է։ Նա բոլոր ժամանակների հայ մեծագույն ծանրամարտիկն է։ Հայկական սպորտի փառքը եւ նրա միջազգային հեղինակությունն անհնար է պատկերացնել առանց նրա։ Յուրի Վարդանյանի մարզական սխրանքները ոգևորության եւ հպարտության բազում անմոռանալի պահեր են պարգևել մեր մարզասերներին եւ ոգեշնչել պատանիներին, հետեւելու նրա օրինակին։ Իմ ցավակցությունն եմ հայտնում Յուրի Վարդանյանի ընտանիքի անդամներին, հարազատներին, գործընկերներին եւ նրա հազար երկրպագուներին։ Յուրի Վարդանյանի մահվան կապակցությամբ ցավակցական ուղերձ է հղել նաև ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Ուղերձում մասնավորապես նշված է. Յուրի Վարդանյանի անցած փառահեղ մարզական ուղին օրինակ է ծառայել հազարավոր երիտասարդ մարզիկների համար։ Նա յուրօրինակ նշաձող էր սահմանել հայկական սպորտում եւ դարձել անպարտելիության անգերազանցելի էտալոն։ Ցավով տեղեկացա հայկական ծանրամարտի լեգենդի աշխարհահռչակ մարզիկ օլիմպիական խաղերի աշխարհի եւ եվրոպայի բազմակի չեմպիոն աշխարհի ռեկորդակիր Յուրի Վարդանյանի անժամանակ մահվան մասին։ Յուրի Վարդանյանի անցած փառահեղ մարզական ուղին օրինակ է ծառայել հազարավոր երիտասարդ մարզիկների համար, ովքեր իրենց գործունեության ընթացքում ընդօրինակել են լեգենդար մարզիկի փորձն ու ձգտել նմանվել նրան։ Նա յուրօրինակ նշաձող էր սահմանել հայկական սպորտում եւ դարձել անպարտելիության ու սպորտային բարձունքների նվաճման անգերազանցելի էտալոն։ Տասնամյակներ շարունակ Յուրի Վարդանյանի հաղթանակները աննկարագրելի հպարտություն եւ հիացմունքի զգացողություններ են պարգևել համայն հայությանը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի հայ մարզաշխարհի անունից իմ խորին ցավակցությունն եմ հայտնում հայ մեծանուն ծանրամարտիկի Յուրի Վարդանյանի հարազատներին, ընկերներին եւ բոլոր մերձավորներին, կիսում նրանց անդառնալի կորստի վիշտը եւ իմ անվերապահ զորակցությունը հայտնում նրանց։ Հավերժ հիշատակ։ Կրկին տեղափոխվենք Արցախ։ Քաշաթաղի շրջանի Միրիկ գյուղի բարձրավանդակներից մեկում հնագիտական պեղումներ են ընթանում։ Հայտնաբերվել է նախաքրիստոնեական շրջանի հզոր պաշտպանական համակարգով ամրոց, որտեղ պահպանվել են եզակի կառույցներ, տաճար սրբատեղի, պաշտամունքային շինությունների եւ այլ կառույցների հիմքեր եւ հետքեր։ Հնագետները գտնում են, որ գործ ունեն հետաքրքիր հուշարձանի հետ։ Վստահեցնում են, նման հնություն չկա ամբողջ տարածաշրջանում։ Միրիկ գյուղը գտնվում է Աղավնո գետի Աչափնյա բարձրադիր հրվանդանի ստորոտում, այն շրջ կենտրոն Բերձորից շուրջ 40 կիլոմետր հեռավորության վրա է։ Հնավայրը հայտնաբերվել է գյուղի հյուսիսում, բարձր բլրի վրա։ Նախաքրիստոնեական հզոր պաշտպանական համակարգով ամրոց է, որտեղ պահպանվել են եզակի կառույցներ, տաճար սրբատեղի, պաշտամունքային շինությունների եւ այլ կառույցների հիմքեր ու հետքեր։ Ամրոցից մոտ 200 մետր դեպի արևմուտք պահպանվել է այս դամբարանաբլուրը։ Դամբարանի վերին շերտից գտնվել են բազմաթիվ խեցեղենի բեկորներ, որոնք թվագրվում են մոտավորապես 9-7-րդ դարերում, այսինքն դա Ուրարտուի Իվանի թագավորության շրջանն է, սակայն տեղական մշակույթն է ներկայացնում։ Պեղումները մեկնարկել են անցած տարի հնագետ Գագիկ Սարգսյանի գլխավորությամբ։ Հայաստանի հնագիտության ինստիտուտի եւ Երևանի պետական համալսարանի հնագիտության ամբիոնի միացյալ արշավախումն է ներգրավված։ Հողի արտաքին շերտի հերացմանը Միրիկի բնակչությունն է մասնակցել։ Ստեղ չեմ եկել ընդհանրապես։ Միջև իրանց գալ։ Աբս չգիտեի որ բանա դամբարանը։ Աշխատանքներին ներգրաված են Միրիկ գյուղի բնակիչները,
իրենք եւս շատ ոգևորված են եւ շատերը ասում են որ այս դամբանաբլրի վրա մենք բազմիցս հաց ենք կերել սրա մոտով անցել ենք եւ երբեւե մենք չենք իմացել չենք էլ կռահել անգամ որ սա կարող է շինություն լինել գտածոնները հուշում են դամբարանը վաղ միջնադարում կողոպտվել է դեպի հանգուցյալի խուտ ստանող միջանցքի սկզբնամասում հայտնաբերվել են 8 ամբողջական կավե անոթներ նաեւ զոհաբերված մանր եղջերավորի ոսկորներ Հնավայրը ներառող համալիրը իր ձևաչափով տարածաշրջանում եզակի է։ Այստեղ կառավարչական հոգևոր կենտրոն է եղել իր ամրոցով ու ենթակառուցվածքներով։ Առավել ուշագրավը դեպի տաճար ձգվող 8 մետր լայնությամբ, 70 մետր երկարությամբ 3 հարթակներից բաղկացած աստիճանավանդակներն են։ Կա բնական բլուր, բլուրի գլխին սարքերն այդ տաճարը, եւ դեպի այդ տաճարը եկել աստիճանավանդակը։ Ուստի սա հանգիստ կալի անվանել զիկուրատ, եւ այս զիկուրատը Եզակի ոչ միայն Հայաստանում, Վրաստանում, Անդրկովկասում, նա եզակի ամբողջ հետխորհրդային տարածքի բոլոր երկրներում, ինչ որ առումով սա իհարկե հիշեցնում է միջագետքի զիկուրատները, եւ հետաքրքիր կլինի, որպիսի այս կառույցը եւս պեղվի եւ վերականգնվի ըստ հնարավորության։ Հնավայրի առաջին զբոսաշրջիկները Միրիկի, Ծիծեռնավանքի եւ Մոշաթաղի աշակերտներն են։ Հետաքրքրող հարցերի պատասխանները տեղում մասնագետից ստանալու բացառիկ հնարավորություն ունեն։ Ճիշտն ասած, այդպիսի դամբարաններ գտնվել են մի շարք տեղերում, մեզանից մի քանի կիլոմետր վերև եկեղեցիներ են գտնվել, խաչքարեր են գտնվել, վիշապաքար է գտնվել, բայց որ այսպիսի դամբարան պետք է լիներ, քաղաքամրոց պետք է լիներ, դրա մասին պատկերացում չունեինք։ Հսկա նյութ կա պեղելու, սա տարիներով, եթե ոչ տասնամյակներով կարող են շարունակել։ Եվ իմ երազածը կլինի նա, որ ենթակառուցվածքը նաև այս պեղումների հետ համընթաց կառուցվի, որ տուրիստական հոսքեր լինեն, ժողովուրդը գան։ Հնագիտական աշխատանքները շարունակվում են արտեֆակտներով հարուստ նյութի ակնկալիքով։ Աշխատանքները կկազմակերպվեն փուլերով, նախ տարածքը կչափագրվի եւ արգելոցի կարգավիճակ կստանա։ Մարինե Մկրչյան, Սամվել Մելիքսեթյան, Էպիկենտրոն, Արցախ։ Հայաստանի ժողովրդական արտիստ Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, ականավոր դաշնակահար եւ մանկավար Յուրի Հայրապետյանի 85-ամյակը նշանավորվելու է միջազգային երաժշտական փառատոնով։ Մեկնար կտրվել է այսօր Արամ Խաչատրյան համերգասրահում։ Բեմում է լինելու Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը։ Հոբելյանական միջոցառումների շրջանակում կլինեն սիմֆոնիկ եւ կամերային համերգներ Ռուսաստանից, Ֆրանսիայից, Բուլղարիայից, Հունաստանից, Հայաստան ժամանած նշանավոր երաժիշտների մասնակցությամբ։ Կլինեն նաեւ վարպետության դասեր, որոնք վարելու է Անձամբ Յուրի Հայրապետյանը։ Նախագծի հատուկ հյուրն է թավջութակահար Նարեկ Խնազարյանը։ Հոբելյանական փառատոնը մեկնարկել է Մոսկվայում, այդ ժամանակ էլ ծնվեց գաղափարը այն շարունակել Երևանում։ 80-ամյակից նույնպես այստեղ երաժշտական փառատոն է անցկացվել։ Իմ կատարողացանկում ընդգրկվել են հայ, ռուս, արևմտաեվրոպացի դասական եւ արդի կոմպոզիտորների երգեր։ Շատ եմ նվագում Առնո Բաբաջանյանի գործերը, նա ինձ համար կոմպոզիտորական դպրոցի մեծություններից մեկն է։ Մեկնարկում է այս հիանալի փառատոնը։ Յուրի Հայրապետյանին ճանաչում եմ 70-ականներից։ Կոնսերվատորիայում, երբ նա ինձ դասավանդում էր, Հայաստանի համար ֆենոմենալ տարիներ էին։ Հյուրախաղերով այստեղ էին լինում ԽՍՀՄ լավագույն արտիստները։ Եվ թողարկման ավարտին տեղեկացնենք, որ կենտրոնի երեկոյան եթերն այսօր եւ վաղը կրկին ֆուտբոլային է լինելու։ Մենք ցուցադրելու ենք Իսպանիայի առաջնության 11-րդ տուրի ամենահետաքրքիր խաղերը։ Քիչ առաջ ավարտվեց Ռեալ Մադրիդ-Վալյադոլիդ հանդիպումը։ Ժամը 23:45-ին էլ կարող եք հետևել Ռայո Վալեկանո-Բարսելոնա դիմակայությանը։ Կենտրոնի եթերը ֆուտբոլային կլինի նաեւ կիրակի օրը։ Նոյեմբերի 4-ին ժամը 23:45-ին մենք կցուցադրենք Բետիս-Սելտա մրցավեճը։ Այսքան այսօրվա համար ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։